Բարի լույս, ժողովուրդ ջան։ Ես իմ տանն եմ, իմ թազա տանը, որը Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ տրվել է ինձ։ Սա այն 28 միլիոնի պատմությունն ա, երևի շատերդ հիշում եք, որովհետև շատ կես միլիոնից ավել, 600 հազարից ավել դիտում էր հավաքել, երբ որ ես խոսացել եմ, պետությունը ինձ 28 միլիոն փող ա տալիս, ես ոնց կարամ դժգոհ ելնեմ։ Այսինքն մարդիկ սկսեցին կպնել, բա քեզ քեշ փող ա տալիս, թե չէ, հա, վերջը ասում եմ, ինչ կապ ունի էլի քեշ փողը, ինձ տալիս ա տուն, տան դիմաց թուղթ ա տալիս, որ դու այդ թղթով կարենաս տունը առնես։ Ես ձեզ սա կծանոթացնեմ նաև իմ տան հետ, ժողովուրդ ջան։ Սա խոհանոցում եմ, դե խոհանոցը սենց բալկոնի վրա է, սենց են սարքել, հա, որովհետև երեք սենյականոց տուն ա, իսկ նայեք լուսավորությունը։ Երեք սենյականոց տուն ա, սարքած չորս։ Սա այն տունն է, ես որ առել եմ Երևանի մոտ քաղաքում։ Կասեմ, որ քաղաքում։ Գիտեիք, բանը մա, Սյունիքի մարզի ամենավերջին գյուղում կամ Տավուշի։ Ոչ, ես ասել եմ, պետության տված աջակցությունը հնարավոր է Երևանի մոտ տուն առնել։ Երևանում ոչ։ Երևանում թանկ ա, չես կարա պետության աջակցությամբ դու տուն առնես։ Բայց այն 28 միլիոնը, իսկ ինչու 28 միլիոն ա տվել Գևորգին, որովհետև Գևորգի տան շունչը, հոգին 7-ն ա։ Մեկ շնչին հասնում ա 7, 4 միլիոն դրամ։ 4 անգամ 7 մաթեմատիկական պարզ հաշվարկ ա, 28 միլիոն դրամ։ Տունը ցույց տամ, շարունակենք զրույցը։ Մի քիչ էլ որտեղ քաղաքականացվելու ա։ Սա զալն ա, որ այս մտնում ես պրիխոշկից, դե երևի 80-ական, 90-ական թվականների, հա, պրոյեկտներն ա սովետական, բնակարան ա էսի։ Մտար ձախ կողմի վրա, որը եղել ա խոհանոց, այժմ, խնդրեմ, խոհանոց չի, սենյակ ա։ Գարդերոբը գույքով, էլեկտրոնիկայով, էդ էլ ասեմ, մենակ ես ավելացրել եմ 700 հազար դրամ, որը պետությունը պարտավոր չի քեզ գույք առնի, պետությունը քեզ տալիս ա 28 միլիոն դրամ, չէ, 7 շունչին։ Եթե 5 շունչ եք, ժողովուրդ, պարզ հաշվարկ ա, 20 միլիոն ա, էլի, չասեք, բա մենք 5 շունչ ենք, ոնց ենք 28 տալու։ Չէ, 5 շունչ ես, քեզ 20 միլիոն ա տալիս։ Խնդրեմ, էլեկտրոնիկան գույքը թողել ա, որին դիմաց ես էս ինչ կա էլի, տելևիզոր ա, գույքը, հանդեսառնարաններ, գազօջախեր, հələ աման լվանալու ապարատ էլ կա մեջը։ Վերջը ես ինչ տենում եք, էս պրիխոշկի բանն ա, գարդերոբն ա, էն էլ ես եմ։ Մտնում ենք առաջին ննջասենյակը, երկրորդը ավելի շուտ, որովհետև եմ մեկը արդեն ցույց եմ տվել։ Ես նոր եմ ելել քնից, գիշերը ստե եմ քնել։ Սա երկրորդ ննջասենյակն ա, էլի լավ վերանորոգած։ Խնդրեմ, էլի ես եմ, ստեղ էլ եմ ես։ Վերանորոգված սիրուն տուն ա, տուն ծախողն էլ շարունակում ա մնալ նույն քաղաքում, որտեղ մենք արդեն իրար հետ նաև մոտիկներ ենք, ընտանիքով իրար հետ մոտիկներ ենք։ Երկրորդ ննջասենյակը, միանգամից առաջին, երկրորդ ննջասենյակի կողքի երրորդ ննջասենյակը կներեք։ Ասա քնից զարթնել ես, մի հատ կոֆե խմեիր, նոր էլի եթեր մտնեիր, դատարկ ստամոքսով։ Էս էլ, էսա ցույց տամ։ Երկրորդ ննջասենյակը, որը կարելի ասել ես ստե եմ քնելու, ստե եմ հանգստանալու, նաև եթերներս էլ երևի այստեղ կանեմ, ստե ավելի հանգիստ ա։ Տեսաք, ժողովուրդ, նորմալ, ամեն ինչ տեղը տեղին, ճիշտ ա, դատարկություն ա, հələ բան չկա։ Հեսա մի հատ բարձ ունենք ստեղ հələ։ Տենց գույքը կա, էլեկտրոնիկան կա, ժողովուրդ ջան։ Սա պետության աջակցությամբ տվածն ա, որ ասում են, տենց բան չկա։ Ասում ա, սուտ ա խոսում Գևորգը, խափլան ա, որտեղ տեսնեք բերնին կտաք։ Արա ո՞րն է, որտեղ մարդիկ տենում են, գալիս են գրկախառնում, ասում են, Գևորգ, դու ինչ լավ մարդ ես։ Ինչի մի հատ այդ բերնից տվողը հայտնվում, մի հատ փոխադարձ տենց իրար կմշակենք, ոչինչ։ Ընտրեմ, տեսնում եք, ժողովուրդ, ես ոչ մի բան չեմ առել, այս ամեն ինչը եղել է մեջը։ Բայց ես ավելացրել եմ, այո, 700 հազար դրամ մենակ գույքին, էլեկտրոնիկային, որ այդ մարդը թողի տանը։ Իսկ արժեքը 700 հազար չի, 2 միլիոն է, այլ էլ ավել։ Ես ոնց որ ասել եմ, ես հնարավորություն չունեմ էլի թազա առնելու, խնդրում եմ, եթե հնարավոր է, էդի թող մի հատ գնի պայմանավորվենք, խղճով գինը ասել 700 հազար բան ինքնա, լվացքի մեքենան էլ ա թողել, նորմալ իրա բանով, առաջին անգամ երեկ լողացել եմ, իմ թազա տանը, զուգարան էլ եմ ցույց տալու, ոչինչ, թազա է, մաքուր է, խնդրեմ, սենց։ Տեսել եք, Գևորգը զուգարանն ա տարել ցույց տվել, բան, էդի կգրեք անպայման, որովհետև են ննջասենյակները, բանը, զալը չեք տեսել, հա, անջատեց չէ լույսերը։ Գնացինք զրուցելու հիմա։ Բաղնիքի դռները փակեմ։ Ժողովուրդ, ես գիտեմ, որ ինչքան ուրախացող և իմ լավը ցանկացող մարդիկ կան։ Իմ ընդհանրապես կյանքում կապված անձնական թե հանրային քաղաքական, ես կիսվում եմ լավ մարդկանց հետ։ Վատ մարդիկ, դուք կարող եք վատ ձեռնման, ոչ թե վատ, դուք ձեռնման մարդ գտեք, ժամանակներ անցկացրեք իրանց հետ։ Դռները փակենք, գնանք զալ։ Հիշում եք, ասում էին, խափլանը, խափելա, Արցախայություն ջան։ Գիտեք, ես ձեր վատն եմ ուզում, տենց են չէ ներկայացել, բա իրանք լավամարդ են, էս էլ անջատենք, փող է եսում, հələ փող չկա։ Ասում էին, Գևորգը խափելա, պետությունը այդքան չի աջակցում, սուտ ա ասում։ Ժողովուրդ, պատկերացնում եք, գնամ մեկին ասեմ, կլինի 5000 դրամ տամ, մտնեմ քո տան մեջ, եթեր անեմ, ցույց տամ քո տունը, հա, էլի որ տեսեք, իբր իմ տունն ա, իմաստը ո՞րն ա։ Լավ, ես ասեմ, որ քաղաքում եմ բնակարանը ձեռք բերել, պետությունը չի տալիս բնակարանը, պետությունը քեզ սերտիֆիկատ ա տալիս, հավաստագիր, որի արժողությունը քո ըստ թվաքանակի, ըստ շնչի, քանի շունչ կաք, այդքանին 4 միլիոն, 3 միլիոն և 5 միլիոն փող ա տալիս, նայած դու որ տարածաշրջանում ես ընտրում տունդ։ Ես ընտրել եմ, հիմա ասեմ, Մասիս քաղաքում, Մասիս քաղաքի շենքերից մեկում, որտեղ բնակելի շենքեր են, ծայրամասային չի, դպրոց կա մոտիկ, մանկապարտեզ կա մոտիկ, այդ մի հոգսի համար եմ շատը բան արել, որ ես երեխեքին մանկապարտեզ տանել, դպրոց տանել չեմ կարա, իմ ուղեղը և գրաֆիկը և գործունեությունը շատ խառն ա, չեմ կարա շատ երեխեքի, դրա համար ինքնուրույնությունը հեշտացել ա։ Երեխեքը կգնան ինքնուրույն մանկապարտեզ և դպրոց։ Շենքի հայաթում կա խանութ, կա հացի փուռ, ջրի ապարատ, ինչպես բոլոր Մասիսի շենքերի առաջ, որ ստե 100 դրամ ես տալիս 10 լիտր ջուր, Գառնիի ջուրն ա մաքուր, որովհետև բնակարանի ջրերը խմելու համար ոչ այդքան պիտանի ա, չնայած կարող ա խմեն էլ, բայց լավը չի։ Մասիս քաղաք, հասկացաք, Արարատի մարզ, Երևանից 10 կիլոմետր հեռավորության վրա գտնվող Մասիս քաղաք։ 6 րոպեում մտնում ես Տեցի կռուգ։ Երևան առաջի մաս բան մտնելու համար երևի մի 14 րոպե կտևի, այսինքն կրկնակի, որովհետև այնտեղ մի քիչ ավտոները շատանում ա։ Լավ, Մասիս քաղաքը մեր հայերը բոլորը գիտեն։ Ովքեր չգիտեն, արտասահմանում են ծնվել, մեծացել, Երևան, Հայաստան չեն եղել, քարտեզին խփում եք, տեսնում եք Մասիս քաղաքը, որ Երևանին ամենամոտ քաղաքներից մեկն ա։ Եվ երևի ամենից մոտը, հա, Աբովյանից էլ ա երևի մոտ, Աշտարակից էլ, Էջմիածինից էլ, իսկ այդ չորս քաղաքները Երևանի մոտ քաղաքներն են։ Հարգելի արցախայություն, լավ մարդիկ, ես ձեր ցավով ապրել եմ, որովհետև ես էլ եմ այդ ցավի մեջ եղել։ Ես էլ չեմ համակերպվել այն մտքի հետ, որ իմ ծննդավայրը կորցրել եմ, և հələ հույսով եմ, երազանքով եմ, որ պատմական շանս կլինի, հնարավորություն կլինի, հետ կգնանք մեր տները։ Բայց դրա հետ մեկտեղ ես չեմ ուզում ձեզ թշնամացրած պահեն Հայաստանի Հանրապետության կառավարության հետ։ Նախ առաջին, եթե դուք ձեր ծննդավայրի կորուստը միայն ու միայն կապում եք Հայաստանի կառավարության հետ, ես դե ձեր հետ չեմ կարող համաձայնվեմ։ Եթե իրանց էլ եք ասում, որ մեղավորություն ունեն, պատասխանատվություն, դե ես բան չեմ ասի, այսինքն դուք նաև դրանով դառնում եք արդար եղած, նշելով, որ իրանցից առաջ լիքը հանցագործություններ ա եղել և լիքը պատասխանատու անձինք կային, որ ճակատագիրը բերել հանգչել ա սրան։ Եթե այդպես ենք մոտիկանում, հարց չկա, բայց եթե ձեզ կենտրոնացնում են, ասում են միայն ու միայն Արցախը հանձնեց, Արցախը ծախեց Հայաստանի այսօրվա ղեկավարությունը, ժողովուրդ ջան, ստեղից ձեր հետ չեմ կարող համաձայնվեմ։ Չի կարա Նիկոլ Փաշինյանը կամ Գևորգ Հարստյան կամ ձեզանից որևէ մեկը, մեկ անձ, մի ամբողջ հայրենիք մի օրում կամ մի տարում, երկու տարում ծախի։ Դա տասնյակ տարիների հանցագործությունների արդյունքն էր, անգործության արդյունքն էր։ Լավ, ընկերներ ջան, չեք ուզում, սա ճշմարտությանը նայեք։ Հիմա տեսեք, բոլորը հանցագործություններ ունեն արած, նախկիններից եկած մինչև այսօր էլ, չէ՞։ Բայց այսօր պատասխան տալիս է մենակ այսօրվա իշխանությունը։ Հասկանում եք ինչ ա կատարվել։ Տասնամյակներ շարունակ երկիր են թալանել, ավիրել, իրանց գրպանները լցրել, պետության բյուջեից շատ իրանք փող ունեն, սա ապացույցներով, սա հաստատ բան եմ ես ասում։ Իրանք պետության բյուջեից շատ փող ունեն։ Խնայողաբար են օգտագործել պետության հանդեպ, չեն խնայել իրանց գրպանը դնելուց։ Բայց այսօր, որ ասում եմ միշտ, Ղարաբաղցի Սերժ Սարգսյան, Ռոբերտ Քոչարյանը ինչ արել չարել են, պատասխանատվությունը կրում է արցախցիներիս։ Իջևանցի Նիկոլը, էդ էլ չի արդար։ Նիկոլ Փաշինյանը այսօր, որը մտել է վարչապետի պաշտոնում 18 թվին, իսկ մինչև այդ 24 տարի հաղթանակից հետո լիքը հարցեր կա լուծելու, չի լուծել։ Ինքը հիմա վարչապետը ասում են՝ դու սաղ պիտի անես, արագացրա, շուտ արա, հələ շուտ արա կարգավորի ռուսի հետ հարցերը, շուտ արա Եվրոպա մտի, բա ասել ես մտնելու ենք Եվրոպա, երբ ես մտնում։ Ժողովուրդ, մինչև երեխան ծնվել է ամուսնությունը ալնում, բերեք այս պրոցեսը, որ այս ամուսնությունը կատարվում է աշխարհի այլ գերտերությունների հետ, հարաբերություններ, էլի կոպիտ ասած, ամուսնության վրա վերածեցի, սա ժամանակի հարց է, դենա տեսնում եք ինչեր է կատարվում մեր երկրում, ինչքան դրական բաներ է կատարվում։ Իմ արցախահայությանս աչքերը շատ են կփակում, շատ են թունավորում։ Ովքեր են անում։ Թունավոր մարդիկ։ Այդ որ ձեզ խաբում են, ասում են պետություն, Գևորգը խաբել է, փող չի տվել, նու, տուն չի տվել, բան, էլի սենց։ Ոնց ուզում եք հասկացեք, տունը նորից եմ ասում, ոչ թե տունը առել է, բերել, ասել, Գևորգ, հələ ընտրի ես երկու տնից որն ես ուզում, ինձ տվել է սերտիֆիկատ, թույլ տվել ես հնարավորություն ունենամ տուն ընտրելու։ Ու ես ընտրել եմ եւ բնակավայրը, եւ տունը։ Տունը ես եմ ընտրել։ Ես եմ մանեկել, եկել Մասիսի էս տունը առել։ Էս էֆիրից հետո էլ դուրս եմ գալու, ովքեր Մասիսից եք, կտեսնեք, որ ես իմ ավտոյով Mercedes C կլաս, այն հին ավտոներից, գերմանական, էսա Մասիսով երթևեկել եմ, գնալու եմ իմիջիայլոց հեց, հետ եմ գալու գազի կանտոր։ Տեղս էլ եմ, ասեմ, այ ես եմ վախեցած, ես եմ փախած։ Արա իմ դեմքին որ նայում եք, վախեցածի նման եմ։ Ես ինչի պետք է վախենամ, կամ ինչ եմ ասել, ինչ եմ արել, որի համար պետք է ես պատասխան տամ։ Ինչ ես, ձեզ են խաբել, արցախահայություն ջան։ Գևորգ Առստամյանի հետ Արցախի խելքը գլխի նորմալ մարդիկ, որ արդեն Երևանում կամ տարբեր շրջաններում իրանց ծառայություն են շարունակում մատուցել Հայաստանին, հայրենիքին, չեն անջատել Հայաստան, իմ ախպերներն են, իմ քույրերն են, բոլոր այն արցախցիները, ովքեր Ղարաբաղ ծառայել են բանակում, ոստիկանությունում, հիվանդանոցում են աշխատել, ուսուցիչ են եղել եւ այլ տարբեր գործերի, եկել են Հայաստան, էլի հա փողի մասով կարող է դժգոհություն լինի աշխատավարձ, բայց շարունակում են իրանց ծառայությունը, սիրելով հայրենիքը ինչպես որ իրանց ծննդավայրն է, սիրելով Հայաստանը ինչպես որ իրանց ծննդավայրի մեկ հատվածն է, հայրենիքի մեկ հատվածն է, ես այդ արցախցիներին կարամ ասեմ, դուք իմ քույրերն եք, իմ եղբայրները, ովքեր որ մոլորվել եք, ես ձեր հանդեպ ներողամիտ եմ, ովքեր որ թունավորված են ու կդզվեն մի օր, ես ձեր հետ կշարունակեմ էլի նորմալ, կաշխատենք միասին, կզրուցենք, կշփվենք, TikTok-յան լայվեր եմ բացում, ձեր հետ էլ ա, բայց ովքեր որ շանթուլի պես երկիր են քանդել ու շարունակում են ստել Հայաստանում ապրելով, Հայաստանն են ուզում քանդել եւ ցույց տալով մենակ բացասականը, տրամադրելով ժողովրդին, որ կյանքը կանգնած է, աշխարհը Հայաստանը վերացած է, Հայաստան չկա, շուտով էսա կհանձնի։ Դուք հիշում եք այդ զրույցները երբվանից էլ 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո 6 տարի անցել, շարունակում են ասել Նիկոլը Հայաստանը ծախում է։ Հայաստանի սուվերեն տարածքից ոչ մի քաղաք, ոչ մի գյուղ չի հանձնվել Ադրբեջանին։ Այն այդ թեմայից չեմ ուզում այսօր խառնեմ, Տիգրանաշեն, Արծվաշեն, չգիտեմ, Ասկիպարա, Խեյրիմլի, այդ թեմաները ժողովուրդ, դա սովետական ժամանակ 75 թվականին սովետական քարտեզով ում տարածքում ինչ ա եղել, էդի պետք ա վերականգնվի ըստ պայմանագրի, նոյեմբերի 9-ի նույնիսկ պայմանագրի, որի միջնորդը եղել է Ռուսաստանը։ Ձեր սիրելի Ռուսաստան, ովքեր որ դեռ շարունակում եք երկրպագել Ռուսաստանին, Պուտինի անունով երդում ուտել։ Չեմ ուզում շատ այդ մասով խորանալ։ Ինչ ա, հետ չեք նայում դուք։ Այսօր 26 թվի օգոստոսի 10-ն ա, չէ՞, թե 9-ն ա։ Կներեք, ես միշտ մոռանում եմ, ոչ 10-ն ա, ոնց հասկացանք։ Չէ, հետ չեք ուզում նայեք, ուղիղ անցել ա 6 տարի քանի ամիս, չէ՞։ 20 թվի նոյեմբերի 9, չէ, հələ 6 տարի նոր պետք ա լրանա նոյեմբերի 9-ի մի քանի ամսից։ Հետ չեք նայում, որ այ ախպեր, մենք Ղարաբաղը կորցնելուց հետո Հայաստանից ոչ մի տարածք, ոչ մարզ, ոչ քաղաք չի հանձնվել։ Ձեզ խաբել են անընդհատ։ Նախ համոզելու ձեզ, որ Արցախն էլ ա ինքը ամբողջությամբ թողել, ինքը հանձնել, ինքը տվել։ Ու այդ հանձնողը էսա Հայաստանի հատվածներ էլ ա հանձնելու։ Սպասեք, սպասեք, մի ժամ մնաց, 2 ժամ, 4 օր, 5 տարի։ Ժողովուրդ ջան, ձեր կյանքը ապրեք, ասում եմ, չի կարա Հայաստանի Հանրապետության տարածքից հող հանձնվի, որովհետև էս 28, 29743, որ անընդհատ ասում են, սա միջազգայինորեն ճանաչված տարածք ա։ Իսկ այն 4400 քառակուսի մետրը Արցախը, դա չի ճանաչվել ոչ նախկինների օրոք, ոչ ներկաների օրոք, ոչ միջազգային հանրության, ոչ Ռուսաստանի Դաշնության, ոչ մի պետության կողմից չի ճանաչվել Հայաստանի մաս։ Մենք նախքան անցնենք միջազգային հանրություն, օտար երկրներ, մեղադրենք, առաջինը եկեք դե ուրեմն մեզ մեղադրենք։ Ինչու մեր արմատներով արցախցի Ռոբերտ Քոչարյանը եւ Սերժ Սարգսյանը չեն ճանաչել Հայաստանի մաս։ Կարող է ճանաչել են, հետո ա Նիկոլը եկել ասել է, լավ, ես չեմ ճանաչում, հետ եմ տալիս ձեզ Ադրբեջան, ձեզ եմ միացնում։ Չի եղել։ Չեն ճանաչել, պատերազմի հետևանքով ենք պարտվել, ձեզ խաբում են, ասում են հանձնվել ա։ Չի հանձնվել։ 20 թվականի նոյեմբերի 9-ից հետո Հայաստանը ի վիճակի չէր նույնիսկ ինքնապաշտպանության անցնել սեփական տարածքները, շատ ծանր վիճակ էր Հայաստանը։ Ովքեր որ չի գնահատում, չի զգում իր պետության ցավը, իր պետության դժվար օրերով չի ապրում, չի հասկանում իր պետության ռեսուրսները ինչքանով ա, 3 միլիոնը 100 միլիոնի դեմ։ Ուրեմն կամ դուք ռուսամետ, ռուսամետը նորմալ ա, դա նորմալ եմ համարում, ռուսաստրուկ եք, դուք պուտինամեռ եք, ձեր համար հայրենիք հասկացողություն, պետություն հասկացողություն ընդհանրապես չկա, դու չես զգում քո պետության ցավը, դու ոնց կարաս հայամետ լինես, դու չես զգում քո պետության ուժը, չգիտես ինչերի ա ընդունակ, դու չես գիտակցում հարևանների տրամադրվածությունը, ռազմավարությունը, ցանկությունը։ Այդ որ ասում են Նիկոլը Արցախը տալիս ա, տվել ա, Հայաստանը տալիս ա, սա իրանք մի բան գիտեք ինչ են, ինչի մասին ա խոսում։ Իրանք գիտեն, որ թուրքը դա ուզում ա։ Եվ եթե դու խոսքը ասում ես անընդհատ, դու արդեն քվանտային ֆիզիկայի համաձայն տիեզերական ուժ ես ստեղծում, որ այդ ամեն ինչը կատարվի։ Դուք արդեն ինչ եք դառնում, հայամետ թե ադրբեջանամետ։ 300 000 թուրք ա գալիս, էս ով ա ասողը։ Սա չի կարա հայամետ մարդը սենց բան ասի։ Ես չեմ ներում այդ մարդկանց, ովքեր նույնիսկ իրանց քաղաքական PR-ների համար, իշխանության հասնելու համար այդպիսի խոսույթ են օգտագործում։ Դու քո սրբությունը, հայրենիքը սրբություն ա, պետությունը սրբություն ա։ Դու երեխուդ կամ մորդ ասես, էսա մամաս տալու եմ, գալու են տանեն էս ինչը, էսա երեխաս էս մեկը վերցնելու ա գնա։ Դուք ձեր պետության մասին խոսալու զոր եք տալիս, ինչ եք խոսում։ Մի քիչ խոտ տվեք, այդ ժանգոտած պաչևնիկները յուղ եք։ Պետության մասին եք խոսում։ Տալս որ նարա, դու տուր քեզ, դու քեզ տուր, պրծի, մենք էլ կպրծնենք քեզանից։ Հայաստան պետություն պահելը, պաշտպանելը դա եկը աշխատանք ա պետք։ Էս որ տուն ա տվել իշխանությունը, մենակ ինձ չէ տվել, բոլորին տալիս ա, ասում ա, հիմա էս ա կասեն, դե քեզ ա տվել, քո անունից խոսա։ Իմիջիայլոց այդպիսի մեկնաբանություններ էլ եմ կարդել։ Գևորգ, բայց կլինի դու քո անունից խոսաս։ Ես իմ անունից եմ խոսում, ես իրավունք չունեմ ոչ մեկի անունից խոսեմ։ Ես խոսում եմ իմ անունից, որ ինձ տուն ա տվել, բայց մենք պստե կարող ենք ասել, որ մենակ Գևորգին ա տալիս պետությունը, հա։ Ասում են Նիկոլը Գևորգին տուն ա տվել։ Կներեք, Նիկոլը բոլորին ա տալիս, եթե դուք ուզում եք վերցնեք։ Բայց ձեր ուղեղը որ լվացել են, մոլորեցրել են, խաբել են, որ էսա հետ ենք գնում Արցախ, իշխանափոխություն անենք, հետ ենք գնալու։ Ինչպես ստացվեց, որ 3 տարի հետո Արցախի բարձր պաշտոնյաներից մեկը կանգնում ա եթեր անում, ասում ա՝ ժողովուրդ ջան, դե չէ, ես խորհուրդ կտամ, մեկը չէ, մի քանիսը, ովքեր որ ասում եմ, Արցախը հանձնել են, իրանք են հանձնել 22 հոգով։ 22 հոգի է շրջապատի եւ 22 հոգուց մարդ կանգնում ասում է 3 տարի հետո, բայց Գևորգը 3 տարի առաջ ասե 23 թվին, ասել է Նախիջևանցուց լավը չես արցախցի։ Կրկնում եմ, Նախիջևանցուց լավը չես արցախցի, Կարսեցուց, Արտահանցուց, Սուրմալուցից լավը չես դու արցախցի, ոչ մի առավելություն չունես։ Ես չեմ ասում դու իրանցից պակաս ես, բայց չէ դու իրանց ճակատագրին ես եկել հասել։ Մենք արցախցիներս, որ ասում եմ դու արցախցի, ես էլ եմ ինձ ասում, մենք արցախցիներս Նախիջևանի հայությունից առավելություն չունենք, Կարսի հայությունից առավելություն չունենք։ Ճակատագրի հեգնանքով մենք բոլորս մեր հայրենակիցների հետ հայտնվել ենք այսպիսի վիճակում։ Ի՞նչ ա պետք անել։ Խոսել, բա Արցախը հետ ենք բերում, թե աշխատել արդեն այն հողի վրա, որի վրա դու ապրում ես, ուժեղացնես, ամրացնես այդ հողի պարիսպները, եւ հնարավորության դեպքում, եթե 5 տարի, 10, 20 տարի հետո այդքան ուժ ունես, երեկ ես մի բան եմ ասել, ասել եմ, այսօր իմ պարտականությունն ա ընդամենը Հայաստանը ուժեղացնել։ Իսկ իմ որդու պարտականությունը կլինի, եթե իրավիճակ ստեղծվի, հետ բերի Արցախը, գնա հետ բերի։ Ես իմ ուժերը տեսնում եմ այսօր կենտրոնացրել Հայաստանի Հանրապետության վրա։ Ես չգիտեմ դա ինչպես կստացվի։ Շատերը ասում են, որ Գևորգ, քո այս հանրային քաղաքական գործունեությունը դա արդեն շատ կարևոր եւ օգտակար է պետությանը։ Ես թերի եմ դա համարում։ Ես հա, համարում եմ, որ կարևոր է, բայց ես համարում եմ, որ ես ինչքան ունեմ հնարավորություն, նաև այս ինտերնետ հարթակը, այս Facebook, այս սոցիալական ցանցերը օգտագործել, պետք է օգտագործել բոլոր իր հնարավորություններով, որպեսզի մեր պետությանը դառնանք օգտակար։ Այդ իսկ պատճառով 1600 անգամ ասել եմ, եւս մեկ անգամ կկրկնեմ։ Հիմա էլ չեմ աշխատում, որովհետև ինձ չեն վերցնում աշխատանքի, որովհետև ճիշտ խոսալ, արդար խոսալը դա նաև ոչ այդքան հաճելի կլինի տվյալ արտադրամասի գործարանի համար, որովհետև յուրաքանչյուր տեղեր կան արդարություններ, աշխատավարձի ուշացնել, աշխատավարձ չտալ, լիքը բաներ, մարդու գլխի սարքել ինչ որ, в общем, ամեն տեղ ինչ որ խնդիր կա։ Հավանաբար դա մեկ տարբերակ, որ ինձ չեն վերցրել գործի։ Երկրորդ տարբերակը, նաև ունեմ ես գործարանի տերեր ընկերներ, Facebook-յան ընկերներ կամ անձնապես արդեն ծանոթ ենք, մոտիկ ենք։ Հավանաբար բանվոր կամ աշխատող եւ տնօրեն հասկացողությունը չեն ուզում իմ ու իրանց մեջ լինի։ Դրա համար ինձ պատրաստ են մի ուրիշ բանով օգնել, բայց աշխատանքը չվերցնել չեն ուզում։ Հավանաբար, որ այդ տնօրեն եւ բանվոր հասկացողությունը մեր մեջ ձևավորվի։ Ինձ չեն պատկերացնում, բայց ես պատկերացնում եմ ինձ ինչ որ մեկի աշխատանքի արտադրամասում աշխատել։ Ես ինձ պատկերացնում եմ, որովհետեւ աշխատանքը կապ չունի իմ հանրային հասարակական գործունեության հետ։ Սրա հետ մեկտեղ ուզում եմ ասեմ, եթե ես վաղը մյուս օրը ես մի հատ աշխատանք ստանամ, որով նաև կարամ ավելի շատ օգտակար լինել պետությանը, ես համաձայնվելու եմ այդ աշխատանքին, եթե դեմ չլինի իմ սկզբունքներին։ Իսկ իմ սկզբունքներն ա ոչ հակաժողովրդական, ոչ հակապետական, ոչ հակամարդկային եւ ոչ հակաառողջական, օրինակ, եթե ինձ առաջարկեն ինչ-որ աշխատանք կամ ինչ-որ գովազդային գործ, որը վնասում է առողջությանը, Պեպսի, կոլա, սիգարետ, միգարետ, չէ, ես չեմ կարա համաձայնվեմ։ Ես չեմ էլ ուզում տենց տեղ աշխատել։ Նախընտրում եմ, օրինակ, էս էլ առիթ հա ասեմ, Մասիս քաղաքում եթե կլինի սպորտզալ, հա, սպորտային տենց դահլիճ, որտեղ մարզվում են, մարզասրահ, եւ ինձ կտային աշխատացնել, այդտեղ ես կարամ մոտիկանամ տվյալ մարդկանց հետ պայմանավորվել եւ եթե կան մարզիչներ, որ կուզենային միասին համագործակցենք, եկեք փորձենք։ Ես էլ կունենամ աշխատանք, դուք էլ կունենաք աշխատանք, ժողովուրդը ինչ որ մի հատվածի կգա մեր մոտ կմարզվի, կլինեն առողջ։ Այս մասով զրո պրոբլեմ, ես համաձայն եմ։ Մնացած հարցերում պարզ ա, ես գնալու եմ դեմ։ Լավ, ժողովուրդ ջան, սա ընթացքում սաղ կդասավորվի։ Սա այս տեսանյութը շուտ վանից ես պետք է նկարեի, բայց հարմար չէր գայի տունս նկարեի, ցույց տայի, որ ես չեմ խաբել ժողովուրդ։ Պետությունը աջակցում է, գնացեք դուք էլ դիմեք, ստացեք անձնագրեր, դիմեք, ստացեք տներ, ձեզ պետությունը ամեն ձև աջակցում է, ոչ մի խոչընդոտ չի եղել այս տունը ձեռք բերելուց, սաղ բանկային հաշիվներ ա, բան ա, պետությունն ա անում, ամեն ամիս քո վրա SMS ա գալու, որ տարեք վարկը մուծեք, բայց ձևական SMS ա, պետությունն ա մուծում այդ վարկը, Ամիո բանկի միջոցով ենք այս պրոցեսն էլ կազմակերպել, ովքեր չեն հավատում, գնացեք Մասիսի մասնաճյուղ Ամիո բանկի եւ կհամոզվեք, որ ես Մասիս քաղաքում տուն եմ ձեռք բերել, ապրելու եմ ստե որոշ ժամանակ, հետո առայժմ որ չեմ ապրում, եթե աշխատանք լինի, ստե տեղափոխվելու եմ, գյուղում հողագործությամբ եմ զբաղվում, տենց անասնաբուծությամբ բան, ես այդ սերը չունեմ էլի, այդ ձև ապրել, էդի թեթև հայաթիս մեջ արել ենք պամիդորի մի հատ բան կա, ռիադ կա, բադրջանի, բիբարի, մի իրեք հատ ձմերուկի, եմիշի, հա, սեխի։ Նույնիսկ այն օրը նեղնեի ձմերուկից հավաքել եմ, բերել հենց Մասիս քաղաքում էլ վաճառել, մասիսցիները ինձ տեսել են, բերել եմ իսկապես իմ հայաթի ձմերուկից վաճառել, որպեսզի տան թեթև հոգսերից մի քիչ ազատվեի։ Բայց չեմ կարա ես բիզնեսի վերածեմ, ասեմ, ձմերուկի դաշտեր անեմ, ձմերուկ անեմ, չեմ կարա, իմը չի։ Էդի ուղղակի իմ բակում ա, մեր համար դրել ենք, որ օգտվենք, մի քիչ տեսա, շատ ա, դատարկ գրպաններ, ասի, ոչ, վերցնեմ, տանեմ, մի քիչ ծախեմ, էդ մի 15-20 հազար փող ա եղել, էդ էլ շնորհակալություն Մասիսի լավ իմ հետևորդներին, որ ավտոն կանգնել եմ, ամոթ խաս, ես ձմերուկ կյանքում ծախած չեմ, էլի ձև էլ չգիտեմ, նույնիսկ կշեռք չունեի, այն որ ես կայնում եմ, ինձ կշռում, այդ կշեռքով եմ կշռել իմիջիայլոց, հա, ու մարդիկ գալիս են զարմացած, մենք քեզ ուրիշ, ասի, հա, էլի ուրիշ տեղ եք տեսել, բայց կյանքն ա տենց ա ստիպել, որ այսօր, հա, բերեմ, լավ ես արել, ու մարդիկ, որոշ մասը նույնիսկ տանը ձմերուկ ուներ, բայց իմ խաթր ասեց, որ դու հասել ես ստե արդեն, մենք քեզանից ձմերուկ կառնենք, էնա ձմերուկները կողքն էլ կա, հա, դե ես էլ էի էժան դրել, 170 էր այդ օրը, ես 150 եմ դրել, հələ միշտ 50 դրամը բանա հանում էի, դառնում էր 140։ Այսինքն ավելի էժան եմ վաճառել, քան թե մնացած առևտրականների։ Կիլոյի մեջ չեմ խաբել, խաբել եմ, բայց ի վնաս ինձ, ի օգուտ ժողովրդի եմ խաբել։ Վերջը, ժողովուրդ ջան, տեսաք տունս, տեսաք, որ ես չեմ խաբել, սա պետության աջակցությամբ, Հայաստանի Հանրապետության կառավարության աջակցությամբ տունն ա, բարձր ձայնով նորից ասում եմ, շնորհակալություն Հայաստանի Հանրապետության կառավարությանը իմ անունից եւ այն արցախահայության անունից, ովքեր որ թույլ կտան իրանց անունից շնորհակալություն հայտնեմ ձեզ։ Շնորհակալություն ինձ տուն տրամադրելու, ինձ տնով աջակցելու, որը 10 տարուց հետո ես իրավունք ունեմ արդեն նորից վաճառելու եւ մեկ ուրիշ գյուղում, քաղաքում տուն առնելու։ Հուսով եմ, որ կարիք էլ չի լինի, այս տունը ես սիրել եմ, հավանել եմ, նախկին տերերը լավ մարդիկ են, դրա համար ասում եմ, մեր մեջ նաև ձևավորվեց մտերմիկ հարաբերություն, բարեկամություն, հա, այդպիսի մարդկանցից եմ տունը առել, եւ ես չունեմ միտք Հայաստանը լքելու։ Այն ովքեր մտածել եք վախեցած ման եմ գալուց, ես հա վախեցած ավտոս քշում եմ Հեցը, Մասիսի, մի քիչ քաղաքից դուրս ա, պոեզդի գծից են կողմ, հետ եմ գալու գազ։ Եկեք տեսեք, վախեցած եմ, թե սիրում եմ իմ հայրենիքը, ու ես թշնամի չունեմ Հայաստանի ներսում։ Դուք եք ինձ թշնամի սարքել որոշներդ։ Ես թշնամի չունեմ Հայաստանում։ Լավ մնացեք, ժողովուրդ ջան, գնացի ես գործերով հեց, գազ, մազ, ինչ որ վճարումներ տենամ կարամ, այդ վճարումների հարցերն էլ լուծեմ, տենամ։ Ինչ ա բռնել, ոնց ա բռնել, քիչ ա օգտագործվել, ստե լավ կլինի երևի։ Հա, հուսով եմ, բոլոր արցախահայությունը, ովքեր որ դեռ չեն թունավորվել կամ թունավորված էին, դուրս ա գալիս, կլսեք իմ խորհուրդս, կգնաք դուք էլ անձնագիրը կստանաք, այդ 070 կոդը թիվը փոխվում ա։ Անձնագիրը դուք մինչև էդ էլ էիք Հայաստանի Հանրապետության քաղաքացի։ Պետությանը պետք ա լսել, իշխանությունները ձեզ ընդամենը ասում են կոդի փոփոխություն, որովհետև տվյալ ռեգիոնը 070-ը դուրս ա եկել մեր քաղաքական քարտեզից, մեր կադաստրից դուրս ա եկել, վերահսկողություն չունի 070 տարածքի վրա Հայաստանը։ Դրա համար ասում ա, արի ստացի 090 կամ 040 բանը, ռեգիոնը, այդ թիվը էլի, բանը, սերիա է, ինչա։ Գնացեք, ստացեք, որպեսզի ես կարողանամ ձեզ տուն տրամադրել։ Հասկանում եք, ձեզ ընդամենը իրավական հարցով ա դեմ տվել, ձեզ դեմ չի տվել, ասել, ուրացեք ձեր ծննդավայրը, մոռացեք ձեր տները, Արցախը ձերը չի, դուք չեք կարող Արցախի մասին երազել։ Իշխանությունները իրավունք չունեն ձեզ էմոցիա ներշնչեն, ձեզ ձեր համար հաճոյանալ, իրավունք չունեն, չեն կարող ձեզ ասեն, ժողովուրդ, պատմական հայկական հող է Արցախը, ապօրինի կերպով Ստալին, Լենին տվեցին Ադրբեջանին, ինքը չի կարող տենց բան ասի, Փաշինյան Նիկոլը, Արարատ Միրզոյանը, ազգային ժողովի նախագահ, չեն կարող տենց զրույցներ անեն։ Իսկ դուք ասում եք, Թող տենց բան ասի, հələ լսենք, տենանք, իսկապես մեզ սիրում, հարգում կամ մեր մասին մտածում ա։ Էլ ինչ անի, էնա էս ա կարում անի, տուն ա տալիս, ասում ա գնա տունը առ, մեջը ապրի։ Ես չլինեմ վարչապետ, Փաշինյանը, ինքը չի ասել, բայց ես ձեզ ասեմ, ինքը չլինի վարչապետ, ձեր հոր եղբոր տղեն կգա վարչապետ, ուժեղ տղա կլինի, Արցախը հետ կբերի։ Փաշինյանն ա, չի ասում եք տվողը, ինքն ա տվել, հանձնել։ Դուք կգաք վարչապետ, հետ կբերեք, որովհետև դուք տենց, չգիտեմ, հեշտ եք պատկերացնում, երևի հեշտ ա։ Այդքանը իմ խնդրանքը, կոչը բոլոր արցախահայությանը, ովքեր որ չեն ստացել տուն, կասկածամիտ են, թերահավատ են մոտիկացել այդ հարցին, սուտ ա, ժողովուրդ, պետությունը աջակցում ա։ Գնացեք, ձեր բնակարանը ձեռք բերեք, վայելեք, ապրեք ձեր տներում, այն հույսով, որ մեր երեխաները վաղը ավելի լավ Հայաստան կկառուցեն, քան թե մենք ենք Արցախը կառուցել։ Ուրեմն թերացել ենք Արցախի կառուցման հարցում, ուրեմն թուլացել ենք, ուրեմն շատ բաներ կա, չենք արել ճիշտ, սխալ ենք արել, կորցրել ենք։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, տունն էլ տեսաք, համալրված ամեն ինչով, ես գնացի իմ գործերին, ձեզ բոլորիդ հաջողություն։ Հա, տանը ես պակաս բան չունեմ, պակաս բաներ գիտեք ինչ ա, սպասք չունեմ, օրինակ, որը ընթացքում հնարավորություն կլինի ձեռք կբերենք։ Հարթուկ չկա, փոշեկուլ չկա, սրանք թեթև հարցեր ա, ապրելու ընթացքում կփորձենք նաև ձեռք բերել։ Էս էլ բանալիները իմ ավտոյի և տան, խնդրեմ, իմ ավտոյի և տան բանալիները իրար հետ ա, որ իմանաք, ուրիշի բանալիներ էլ չի, ավտոյից բանալիները, որ մտածեք, թե ուրիշի ա։ Ինչ ասեմ, ժողովուրդ ջան, դե լավ, տնից դուրս գամ, կհանդիպենք նորից արդեն քաղաքական թեմաներում։ Այսօր ես մտածեցի, որ պարտավոր եմ և մեր արցախահայությանը տեղյակ պահել, որ ձեզ խաբում են, թե Գևորգն ա խաբում, տուն չի ստացել, 28 միլիոն չի տվել պետությունը։ Տվել ա, քեշ չի տվել, թուղթ ա տվել, սերտիֆիկատ, տալոն անվանեք, չգիտեմ, ինչ ուզում եք անվանեք, տվել ա, որով ես կարողացել եմ տուն ձեռք բերեմ։ Դուք գիտեք, եթե շարունակեք լսել այն իշխանության ձգտող ուժերի սուտ-սուտ խոսքերը, իրանց գրպանային բլոգերների, որ վարձատրվում են, որ այդպիսի ստեր տարածեն, դուք գիտեք, ժողովուրդ, իրավունք ունեք լսելու, բայց չգիտեմ, չեմ ուզում դուք այդպիսի մարդկանց լսեք։ Լսեք, ձեզ ինչ եմ ասում։ Ես հաստատ ձեր վատը չեմ ուզի, լավն եմ ուզում, սխալ եմ խոսում, ճիշտ եմ խոսում, սրտանց եմ խոսում, խաբելը չկա իմ մոտ, կարող է սխալվեմ, բայց ես սուտ բան չեմ ասի, սուտ բան չկա իմ մեջ։ Սուտ բանը, եթե իմ մտքով անցնում է, իմ մոտ ալերգический ռեակցիա է առաջանում, ես ալերգիա եմ տալիս, վատ եմ զգում ինձ։ Ձեր մեկնաբանությունները, ժողովուրդ ջան, կկարդամ եթերից հետո, գնամ այդ գործերով ելնեմ, գործերից հետո կկարդամ։ Շնորհակալություն, որ իմ հետ էիք, շնորհակալություն կհայտնեի, որ ակտիվ լայք էիք և տարածեիք այս տեսանյութը, թող շատ մարդիկ տեսնեն, համոզվեն, որ այն ինչ որ պետությունը ասել ա, պետությունը չի խաբել ժողովրդին։ Ասել ա, կարում եմ տուն տամ, տվել ա, չի ասում, կարում եմ Արցախը հետ բերեմ, որ ասի, կլինի խաբած հաստատ, դրա համար էլ չի ասում։ Հելա լավ, ժողովուրդ ջան, հələ մի հատ ստուգեմ, լույս մույս չեմ թողել, անջատեմ դուրս գամ։ Пока։